Արարատի պես բարձր 5165 անունը կրող ազգային շարժումն առաջին համագումարն է անցկացրել։ Հիմնադիրներն ասում են, սակուսակցություն չէ, պարզապես համախմբվել են ընդհանուր գաղափարի շուրջ՝ ազգային շահ, պետականաշինություն։ Մենք կարող ենք երտել մեր ազգային պետությունը եւ այն պետք է լինի ազգային։ Եմիայն այն օրը, երբ իշխանության կգան ազգային ուժերը, այդ օրը ձեր բոլորի իմ արած ցործը վտանգված չի լինի այլևս։ Հենց այդ օրը մենք կկերտենք այն երկիրը, որտեղ բոլոր հնարավորությունները կստեղծվեն նաև աշխարհափյուր հայության համար վերադառնալու իր հայրենիք։ Պառակտված հասարակություն, ցախողված պետություն, գոյության սпарնալիկ, արտագաղթ ու տնտեսական անկում երկրի հիմնախնդիրներն է թվարկում Պատմաբան Մենուաս Սողոմոնյանը։ Նրա պնդման պինեն շարժումը հենց այդ բացերի լուծումներն է տալիս։ Մեր ծածկերազմապ հայոց ազգային նպատակը կերտելն է այնպիսի պետություն, որը Գլինի միջազգային իրավունքի այնպիսի դերակատար, որունակ է իր ազգային շահերի ներքո ապահովել իր քաղաքացիների անվտանգության ու զարգացման նպատակները, յերաշխավորել մrcունակ պետություն դառնալու առաջնահերթությունը։ Այնպիսի պետություն, որը կհասնի հայանպաստ դիրքերից Արցախի հիմնահարցի լուծմանը, ապահովելով հայկական այդ երկրամասի բնակչության անկախության իրավունքը Նորաստեղծ շarjման շարքերում տարբեր ոլորտների ներկայացուցիչներ են սկսած մշակույթից ու երկարվեստից ոչ թե գիտություն ու քաղաքականություն։ 5165-ի ակունկներում կանգնած ժողովրդական երկիչ ու վաստակավոր արտիստ Արսեն Գրիգորյանն ասում է, որ քաղաքականություն մտնելու ցանկություն երբեք չի ունեցել, բայց իմադրաշեմին է, որովհետև տեսնում է երկրի անվտանգության գլխին կահված սուրը։ Այն երկիրը, որն ունի հասկայական մշակութային ժառանգություն, ինչպեսին Հայաստանն է, իրավունք ունի առանձին մշակույտի նախարարություն ունենալ։ Հատկապես, եթե հաշվի առնենք, թե ինչքան զարթված եւ վանդարված մշակույթային ժառանգություն ունենք, ժմյան, թե այժմյան Թուրքիայի վարչական տարածքում, թե ադրբեջանի կողմից հատկապես վերջին այս դավադիր վադերազմի արդյունքում Դադիվանկը Շուշին Համագումարի ընդհացքում ներկայացվել են շարժման գաղափարախոսությունն ու նպատակները։ Դրանք շատ են տնտեսության վերականգնում, հայրենադարձություն, անվտանգություն, իսկ բոլորը միասին ձևավորում են պետության շահը։ Իզաբելա Հովանեսյան, Աիդա Կարապետյան, Էպիկենտրոն։